Արտեմ Սմբատյանը ինչու ազատվեց ՍՊԵԿ նախագահի տեղակալի պաշտոնից։ Արտեմ պարզաբանել ենք սեփական ցանկությամբ մասնավոր մասնավոր ոլորտում։ Ինչու՞, մի տեսեք ձեր տեղակալները չեն ուզում մնան պետական ապարատում աշխատեն։ Չգիտեմ դա ձեզանից է, պետական ապարատից է, հարկային մաքսային ոլորտից է։ Իմ տեղակալների մասով ինչ վիճակագրություն եք վարում, նախ իրանք մենք իմ տեղակալները չենք, նրանք պետական ծառայողներ են, որոնք որոշակի շրջանում պետությունն են, պետությանն են ծառայություններ մատուցում եւ բնական շարժ է, ես չեմ էլ մտաբերում, որ իրենք հաճախ են փոխվում, օրինակ երկու տեղակալ նշանակված են եղել միջև իմ նշանակվելը, երկուսն շարունակում են պաշտոնավարել։ Մաքսյանի երկու տեղակալներ Շուշանի Գներսյանում ու Սկին փոխնախագահ գնացին մասնավոր։ Մանյանի մասին էլ ենք խոսել, ինքը հարգանքով ենք մենք մտնում մարդկանց, ովքեր ցանկանում են փոխել իրենց գործները։ Իսկ Սմբատյանը ինչ ցեզ բարձաբանած, ուղղակի ասած, որ գնում է մասնավոր ոլորտ։ Բնականաբար այո։ Ձեզ համար հարց չի առաջանում, ինչի՞ չեն ուզում մարդիկ ծառայել պետությանը, մնալ պետական ապարատում։ Ուզում են եւ ծառայել են եւ կարծում եմ պատշաճ են ծառայել, շատ բարեփոխումների են մասնակցել, եկամուտների հավաքագրման պրոցեսներին մասնակցել, պատշաճ կատարել են իրեն, բնականաբար մարդը հոգնում է, որ ցանկացած մարդ, ով որ հոգնում է կամ գտնում է, որ ինքը այլևս այդ նույն արդյունավետությամբ չի կարող աշխատել, իհարկե արդարով ազնիվը, որ ինքը միգուցե տեղափոխվի մասնավոր ոլոր, որտեղ մոտիվացիայի փոփոխություն կլինի, չի բացառվում եւս մեկ տարի ընդեղ աշխատելուց հետո այնուամենայնիվ համարեմ, որ պետական ծառայությունը իրենց ավելի հոգեհարազատ է։ Դուք չեք հոգնել։ Չէ, ես լիեմ։ Իդեպ դուք մի անգամ ինձ ասացիք, որ գուցե պետական ապարատը այդքան էլ գայթակղիչ չի ֆինանսական տեսանկյունից, այսինքն չեն կարող շատ փող աշխատել, գնում են մասնավոր, գուցե այդ մասով որոշակի փոփոխություն անեն։ Չնայած որ ձեր աշխատավարձերը բավական բարձր են, կատարողականի գնահատման համակարգը, որով մեր աշխատակիցներին խրախուսելու ենք իրենց կատարած աշխատանքի եւ այդքան բարձր աշխատավարձ, այդքան պրեմիաներ տալիս եք, էլի չի հերիքում։ Մենք այդքան բարձր աշխատավարձ եւ այդքան բարձր պրեմիաներ չունենք, եթե նայեք ու համատեք մասնավոր ոլորտի հետ, կտեսնեք, որ հսկայական տարբերություն կա եւ հիմա այդ մասով միջոցներ ձեռնարկել ենք արդեն։ Շնորհակալ եմ ձեզ։